Ձեռնոցները դա ընդհանրապես անիմաստ բան է, վարակի կանխարգելման տեսանկյունից։ Ես չեմ հասկա, դժվարանում եմ հասել դա ով ասել, որ դա պետք է լինի, ու դրա հիման վրա այդ տարբեր որոշումներում դա եղել է, որ պարտադրեն, որ բանկեր մտնելուց է, չգիտեմ, այն սուպերմարկետներ եւ այլ որ պետք է կրվեր, դա ընդհանրապես վարակի կանխարգելման հետ կապված նշանակություն չունի։ Եթե մարդը հազում է ձեռքի մեջ, նա կարող է հազել նույն ձեռնոցի մեջ եւ ձեռնոցը չփոխի։ Խնդիրը այդտեղ է կանում եւ միած այս այսպես պարզ օրինակ բերեմ, մեզ ասում են, չէ, դիմակը ինչպես պետք է կրել, երևի թե եզակի բաներից է, որ նախարարությունը ճիշտ ասում, որ դիպչել չի կարելի դիմակին, դիմակը ոնց է պետք անել եւ այլն եւ այլն։ Գնահում ենք իրենց մեդիայի հետ տված բրիֆինգները, ռոպեն մեկ դիմակը դզում են ձեռքով, տանում են դիմակը, դզում են, տանում են դիմակը, սենց են դնում, հետո սենց են դնում, չգիտեմ, ինչ որ իրենք իրենց ասացներին հակասելով, իրենք իրենց ասացները գետնով տալով, արժե զրկելով, խնդիրը այդտեղ է, որ երբ որ անդիմությունը, անդիմախոսները անընդհատ պնդում են, որ պետական կառավարման համակարգը տապալված է, այդտեղ է, որ պետական կառավարման համակարգը ինքն իրեն հակասում է, ինքը ասում է մածունը սպիտակ է, հաջորդ օրը ասում է չէ, սև է, հետո մեկ էլ հանդարձակի ասում է, որ ԱՀԿ-ն ասում է, որ բոլորս պետք է դիմակ կրենք, ու ԱՀԿ-ն հոդվածը հրապարակում, որ առողջ մարդկանց դիմակ կրել բավական պետք չի, կամ նույն այդ ԱՀԿ-ի հրապարակումներով ցանկացած ելույթում ԱՀԿ-ի գլխավոր տնօրենը ասում է հիմնական գործառույթը թեստավորում, թեստավորում եւ թեստավորում, կապի վերահսկողություն, կոնտակտավորների եւ բուժում։ Մեր մոտ կոնտակտավորների վերահսկողությունը կորել է ապրիլի կեսից։ Մեր մոտ բուժումը իրականացվում է բժիշկների ներածի չափով, մարդիկ օրերով տուն չեն գնում եւ համապատասխան ոչ աշխատավարձ են ստանում, ոչ վերաբերմունք են ստանում։ Իսկ տեստավորումների առումով վարչապետը հայտարարում է, ես շատ եմ ուզում մտածեմ, որ դա հերթական սուտն էր վարչապետի, բայց վարչապետը հայտարարում է, որ մենք ունենք 100,000-ից ավել վարակակիր, բայց մենք առել ենք 77,000 տեստ, որից 20,000 վարակակիրն են ընդամենը ակտիվ։ Ես ուզում եմ հավատամ, ուզում եմ հույս ունենք, որ այս անգամ էլ էր ստում։ Այո, ես ուզում եմ հույս ունենամ, որ վարչապետը այս անգամ էլ էր ստում, որ մենք 100,000 վարակակիր ունենք, բայց առել ենք 77,000 տեստ։ Ընդ որում լրագրողներին ես կոչ եմ անում, որ մի հատ նախարարությանը հարցնեն, այդ 77,000 տեստը քանի հոգու է առվել։ Այսինքն, եթե վարչապետը նշում է, որ օրինակ 15 օրը 1 տեստավորում է ստանում, պաշտպանության նախարարը տեստավորում է անցում 15 օրը 1, այսինքն 7-10 տեստ յուրաքանչյուրը արվել է, կամ սկզբնական շրջանում բոլոր մեկուսացվածներին եւ հիվանդներին մի հատ սկզբում էին տեստանում, որը վախտորոշում էին, մի հատ վերջում էին տեստանում, այսինքն այդ տեստերը քանի հոգու վրա են ծախսվել, 77,000 տեստը, հավանաբար 30-40,000 հոգու վրա մաքսիմում, դա ամենամաքսիմումն է, որտեղից է վարչապետը վերցրել 100,000 թիվը, որտեղից են նրանք ասում, որ այդպիսի թվեր կան, հասկանում եք, հակագիտական, հակաբանական ինչ-որ հայտարարություններ են տեղ ունենում, դրա համար է ժողովուրդը չգիտի արդեն ում լսի, ինչ լսի, երբ լսի, ինչ անի ի վերջո, ասում են տնից դուրս գալ չի կարելի, կոնտակտավորի հետ շփվել չի կարելի, վարչապետը հայտարարում է, որ ինքը հիվանդ է, բայց ամեն օր իր մոտ գնում են առողջապահության նախարարը եւ պարետը, ոնց է տենց ստացվում, շատ լավ նկար էր հայտնվել հիվանդների հետ շփվելուց, երկուսն էլ, թե պարետը, թե առողջապահության նախարարը, այն սպիտակ համազգեստով, ակնոցներով, դիմակով, եւ վարչապետի հետ շփվելուց, երբ որ ինքը հիվանդ էր, մի հատ դիմակով, ոնց ստացվեց, որ վարչապետը 7 օրում լավացավ, եթե 14 օր է իր ցիկլը վիրուսի։ Եթե հնարավոր է այդպես։ Հնարավոր է, եթե վարչապետը 7 օր առաջ է հիվանդացել, 7 օր հետո ախտորոշվեց եւ 7 օր հետո լավացավ։ Դա իսկ դա նշանակում է, որ մեր կառավարությունը ամբողջովին հիվանդ պետք է լինի։ Բայց չեն փակում։ Բնակ չեն կարա փակեն։ Ընդ որում ԱՀԿ-ն, օրինակ, եթե մեր հեռուստաընկերությունում հայտնաբերեն մի հոգի, գալու ենք 24 ժամ փակեն, ուղղեն ասեն միջև ինչի՞ չեն փակում։ Դուք ո՞նց եք պատկերացնում, կառավարությունը ինքը իրան փակի։ Հանրային ով պահանջի։ Դուք, ես պահանջում եմ, պահանջեք, եկեք միասին պահանջեք, մենք պահանջում ենք, խնդիրը դա է, իսկապես այդպես, օրինակ իրենք կառավարության հետ հայտնաբերեն, իրենք կարող են գալ փակել, ասել միջև ողջ օրը չանցնի
ինչ որ ժամանակ կա չանցի, մենք դու չենք, դուք աշխատեք։ Ամեն կառավարության մասնավորապես առողջապահությունը փակելու ուղղությունը ընդհանրապես, նայեք, ճիշտ հասկանանք, խնդիրը ընդհանրապես ինչ որ բան փակել կամ փակելու մեջ չա, պետք է ստեղծել այնպիսի պայմաններ, նայեք, որ հնարավոր լինի աշխատել։ Ինչ վերաբերվում է նայեք հետազոտությունների թվին, այո, իրականում դա շատ փոքր է, դա դեռ ռամիսներ է, որ տարբեր մասնագետներ անդադար բարձրացնում են այդ հարցը, որ հետազոտությունների թիվը մեր մոտ շատ քիչ է և էականորեն պետք է մեծացնել, որպեսզի ավելի ճիշտ պատկերացում ստանալն են համաճարակի տարածվածության վերաբերյալ, արդեն երկար ժամանակ է մասնագետները ասում են, որ անհրաժեշտ է ներդնել իրականացնել հակամարմինների նկատմամբ հետազոտություններ բնակչության շրջանում, որը թույլ կտար հասկանալ իրական տարածվածությունը, հա, մարդկանց այն թիվը մոտավորապես, որոնք հիվանդացե, ասենք լավացել են, ինչպիսի տարածվածություն են, և եթե այդպիսի տարածվածություն ենթադրենք բնակչության շրջանում 5%, դա մի տեսակի միջոցառումներ է ենթադրում իրականացնել, եթե դա 10%, 15%, դա այլ տեսակի, այսինքն սա է կարևոր, մյուս կողմից ինչ վերաբերում այդ ուղերձներին, շատ կարևոր է, որպեսզի տարբեր ուղերձներ, երբ որ արվում են այդ ուղերձները, նաև այն մարդիկ, որոնք անում են այդ ուղերձները, իրենք հետևեն այդ ուղերձներին, երբ որ դրան չեն հետևում, բնական է, որ բնակության շրջանում ձևավորվում է որոշակի վերաբերմունք և պահանջել, որ բնակիչը դա անի, դա դժվար է, այ նաև սխալը գալիս է այնտեղից, որ ինչ որ ասում ես, նաև կա այդպես անես, որպեսզի հենց ձևավորես այդ մթնոլորտը, իսկ վախի մթնոլորտ ստեղծելը ինչ որ ռեպրեսիվ մեթոդներով հաստատ դրան հաջողության չեն բերում, մարդը պետք է ինքը հասկանա, որ դա իրան պետք է, ինքը մոտիվացիա ունենա կիրառելու դա, որպեսզի ինչ որ փոփոխություն դա լինի։ Ասիք դու ավարտեք, հա, խնդրեմ։ Մենք հիմա գտնվում ենք փակ տարածքում ու համապատասխան սոցիալական հարաբերությունը եւս այդպես պահպանված չէ, դուք առանց դիմակի եք, ինչպես կարծեք։ Թույլ կտաք ես պատասխանեմ այդ հարցին։ ԱՀԿ-ի վերջին խորհրդատվության հիման վրա նույնիսկ անսիմպտոմ հիվանդները վարակիչ չեն, եթե նույնիսկ ես ու պարոն Պապոյանը հանդիսանանք կորոնավիրուսակիր, մենք վարակիչ չենք հանդիսանում, որովհետև ոչ մեկը սիմպտոմ չունի։ Սկզբունքորեն ես ասեմ, նայեք, վերջի հրապարակումները, դրանց շատ քիչ են այս պահին դրանք, բայց ավելի շուտ է կային որոշ հետազոտություններ, որոնց վրա մասնագետները այդպես ուշադրություն չեն դարձնում։ Խոսքը գրման նրա մասին, որ այո, ասիմպտոմ վարակակիրները էական նշանակություն չունեն համաճարակի տարածման տեսանկյունից և ասիմպտոմ խնդիրը ասիմպտոմ վարակակիրների մեջ չէ։ Այդ թեզը վերջի մի քանի օրերի ընթացքում սկսվեց արդեն մի քանի հոդված ավելանալ, ես վստահ եմ, որ ինչքան ժամանակը գնա, ավելի շատ են հայտնվել այդպիսի հետազոտություններ, որոնք ցույց են տալու, որ հիմնական նշանակությունը ունեն ոչ թե ասիմպտոմ վարակակիրները, այլ այն մարդիկ, որոնք ունեն սիմպտոմներ, թեկուզ թեթե, միջին ծանրության, որոնք եւ հանդիսանում են վարակի հիմնական փոխանցողները։ Այդ այն հիվանդներն են, որ հիվանդանոցներից տուն է ուղարկում առողջապահության նախարարությունը, այն հիվանդներն են, ովքեր որ թույլ սիմպտոմներ ունեն, ջերմություն ունեն, հազում են, իսկ առողջապահության նախարարությունը նրանց ուղարկում է տուն, ուստի խորհուրդ կտամ, որ այդ հարցով անպայման գրավոր հարցումով կամ բանավոր հարցով ուղեք նախարարին, թե ինչպես է ստացվում, որ դուք պարտադրում եք անսիմպտոմ հիվանդերին կամ առողջ մարդկանց դիմակ կրել, բայց հիվանդ մարդկանց ուղարկում եք իրենց ընտանիքների մոտ տուն։ Դա շատ կարևոր հարց է, շատ կարևոր հարց է, որ ես կրկին կոչ եմ անում բոլոր լրատվականներին հարցնել և ստանալ հստակ պատասխան, քանի հիվանդի վրա է ծախսվել 77,000 տեստը, քանի հիվանդի վրա, քանի մարդու են տեստավորը, եթե մեր մոտ կա ակտիվ 15,000 դեպք, վարակակիր։ Եթե չէ, դա բան չի տալի, դա որովհետև նայեք, դա սկզբունքորեն սկզբանը հասկանալի է ելնելով թվերից, որ մենք շատ քիչ մարդու ենք տեստավորել, դա սկզբանը պարզ է, այսինքն դա հարցնելը առանձնապես ոչ մի բան այս փուլում չի տալի, ավելի պրակտիկ բան, եթե ուզում ենք որտա, դա պետք է իրականացնել լայնածավալ հետազոտություններ հակամարմինների հայտնաբերման ուղված, ինչը կարող է մեզ պատկերացում տալ հիվանդության իրական տարածման և մեր բնակչության 4%-ն է հիվանդացել, լավացել, ունի որոշակի իմունիտետ, այս սա կարանք անենք, թե չէ, եւ հարցնել է էական արդեն բան չի տալիս, որտեղ ինչ եղել եղել է, խնդիրը գիտեք ինչու՞ է, որ թիվը հնչեղ է 77,000 տեստ,
Այո, դա բնականաբար դա 77000 մարդու մասին չի խոսքը։ Սակայն դա 77000 մարդու մասին չի խոսքը։ Եվ եթե վարչապետը իր ելույթում հայտարարում է, որ մենք 100000 վարակակիր ունենք, 77000 տեստի եւ 15000 ախտորոշվածի պայմաններում, ինչ հետաքրքիր է, քանի հիվանդի վրա է, քանի մարդ է տեստավորվել 77000 տեստով։ Եթե ամբողջ պետական համակարգը ոնց հասկացա 15-1 տեստ է հանձնում, ազգային ժողովը կլինի, թե բանը կլինի։ Գիտեք, երկրորդ հարցը, որը կա ճիշտ կլինի ուղղել, արդյոք վճարովի հանձնած տեստերի քանակը ներառվել է տեստավորումների մեջ, այսինքն մարդիկ, ովքեր որ գնացել են, իրենք իրենց ֆինանսով տեստավորվել են այս կամ այն լաբորատորիա, արդյոք դա տեստավորման մեջ ներառվել է թե չէ։ Իսկ եթե ներառվել է, ապա պետք է հասկանալ այդ գումարները, որոնք որ դուրս են գրել թեստերի վրա, ուր է գնացել։ Դա արդեն երրորդ հարցն է, որը որ առաջանալու է այս ամենից։ Ես պատահական չեմ ասում այդ հարցերը ուղղակի։ Շնորհակալություն։